Շարժական արագաչափերը կիրառում են բազմաթիվ երկրներում։ Կարելի է կիրառել շարժական և ոչ շարժական արագաչափ և երկու դեպքում էլ խախտել օրենքը։ Կարելի է երկու ձևով էլ գործել և միաժամանակ չխախտել օրենքը։ Այնպես որ շարժական լինի կամ ոչ շարժական, այն որ մարդիկ փողոցում քայլում են և խանութների կողք օրինակ կան տեսանկարահանող սարքեր։ Խախտում է արդյոք մարդու իրավունքը փողոցով քայլողի, թե ոչ։ Բոլոր խանութների վրա և բոլոր տեսախցիկների կողքը նշված է, հա՞։ Իսկ որ օրինակ խաչմերուկով քայլում եք վերևը կա, ընդեղել է ինչ որտեղ նշված։ Շատ լավ, եթե շարժական տեղեկացնում են, որ այսօր շարժական տեսախցիկ է լինելու, ենթադրենք Երևանից Սևան, Երևանից Գորիս և Երևանից Արարատ ճանապարհների վրա, բավարարված կլինեք։ Շատ լավ, կքննարկենք, որպեսզի հիմնական ուղղությունները նշվեն։ Սակայն ես ձեզ վստահեցնում եմ, որ դա չի համարվում մարդու իրավունքների խախտում, եթե որոշակի է և անձնական տվյալների մարդու իրավունքի վախկացիչ մասն է, եթե որոշակի կանոններ պահպանվում են, հետևենք, որ այդ կանոնները պահպանվում են։